Ողջույն։ Ողջույն։ Էս կամարից ուր ենք դուրս գալի։ Ամսիկանից, նա։ Գլխավոր հանրապետության հրապարակ։ Այո։ Այսօր 21-ն է, չէ 20։ Դե կենտրոնացի ան այդ։ Չէ 20։ Այսօր ամսի 20-ն է։ Ցուրտ է։ Մի 7 աստիճան է։ Երևի։ Երկինքը լրի սպիտակ։ Ու ժամը, գիտենք ան այդ ժամը քանիցն է։ 4:30-ը։ Ստեղ գրած է 4:30-ից 5-ը։ Հյուրանոց Էրեբունի, հոտել Էրեբունի։ Որտե՞ղ է սա մուտքը։ Երևի, չէ, որտեղ։ Այն կողմերը ինչ որ բիզնես կենտրոն է, գիտես, այլ հյուրանոցը այսքանով է եզրափակվում։ Սա մեկին է, հա, պատկանում։ Ամբողջ։ Աստված գիտի։ Այս մասը տես տրվում է վարձով 126 քառակուսի մետր։ Այս մեկը էլի հյուրանոց է, բայց կոչվում է Հայատ Փալաս։ Ինչո՞ւ էս Հայատ, որ մնում ենք։ Հա, ձեր մկան։ Լավ հյուրանոց է։ Հա։ Էդ էլ տենց։ Այն մեկը նոր են կառուցել, հայեր, ինչա չգիտեմ։ Գիտենք ան այդ, թե չգիտենք։ Չունի բանը, հիշում եմ, որ ասել են մեզ, բայց ինչա չեմ։ Արի մի հատ մի րոպե հրապարակը նայենք, հետո գնանք այդ կառուցենք։ Կլինի տենց։ Ավելի ես չի սա նայել հետո հրապարակը։ Չէ, ելտեից հետ չեն գա, կգնանք։ Այն կողմից։ Հա, դեպի կինո Երևան բան կգնանք։ Բայց այսքան հասել ենք, մի հատ հրապարակը չնայենք։ Ռոյալ Սաֆար։ Սա ինչ է, հետաքրքիրա։ Ես եմ։ Ուտելու տեղ է երևի։ Կարող է իմանաք ինչ է այդ։ Երևան տեղը, ավտոբուսով։ Հա, հա, ավտոբուսով գնում են Թեհրան, հա, ստեղից։ Հա, մենակ Թեհրան, հա։ Այո։ Հա, շնորհակալություն շատ։ Հա, տրևելա։ Հրապարակի հայտնի ծառերը։ Սիրում է այս ծառերը, տեսքով, չէ։ Հա, շատ սիրում է։ Հեքիաթային բան կա այս ծառերը։ Հա, ես կասեի բիբլիական։ Սրանք էլ են, աչքովն էլ կա, բայց սա ավելի գեղեցիկ։ Հա, այդ Եվան Ադամը ինձ թվում է ասենց ծառից էին փոքում։ Չգիտեմ ինչը, խնձոր, թե նուր, թե խուրմա, հիմա կգրել մերոնք, չէ ես էլ։ Կարգին չիմացանք, ինչ ա տվել, բայց խնձոր սիրում է էլ ինչ-որ, սաղին հասկանալի է հետը։ Նուրը դժվար է մաքրել, միանգամից չես կծի, ուտի։ Աշե գրածով կծեց, չէ՞ ոնց որ։ Ա, միանգամից։ Դե նուրը ոնց կարա կծի։ Հա, նուրը դժվար է կծելը։ Այսպես աբսոլյուտնը միապաղաղ երկինք է, լրիվ։ Միտեղ գույնը չի փոխում։ Դրանից ինքը շատ տխուր է դառնում։ Բայց երեկ էլ էր սենց։ Երեկ։ Երեկ գիտես, երեկ է արդեն զուն սպասում։ Սենց էր, հա, բայց որ ես հիմնարկից դուրս եկան, ինձ արևը մի թեթև, մի խոսքով միապաղաղ չէր էլի։ Էլի բաներ, բայց տխուր էր, բայց միապաղաղ չէր այսքան։ Այս շենքերը մեր գոյակապ շենքերը, նույնիսկ արև չկա, բայց էլի գեղեցիկ է քարը։ Հա, լավն է։ Բարիլիեֆների մասին խոսք չկա։ Դու պատկերացրու, որ ճարտարապետություն նկարելու համար սա ավելի լավ եղանակ է համարվում, դե լուսանկարելուց, վիդեոն չեմ կարող ասեմ։ Միջանից է շիկ, նույնիսկ ավելի գեղեցիկ է, քան թե այն։ Մի հատ նայի։ Անայի դասմա իմիջայլուց այս շենքը ավելի գեղեցիկ է, քան թե այ այն շենքը։
Հայ Անայդ, նայ, ասում ես չէ հիշում հրապարակում այն օրը, որ խոսում էինք։ Ինչ։ Ներքևը նայ, բազալտները բոլորի մոտ։ Չի հիշում։ Հա։ Բայց այստեղ ավելի ցածր է այդ բազալտը։ Այստեղ ավելի ցածր է այդ նույն բազալտը։ Մայր օդի մոտ էլ է ցածր, դրա համար այդքան ուժեղ չի տպավորվել։ Դե Թամանյանը որոշել է ավելի լուրջ բարձր բազալտանի, որ ավելի պաշտպանված լինի։ Ու իմիջայլոց քեզ ասեմ, երևի հենց ճիշտ էլ եղել է, որտեղ Մարիոտ, ասում ես ցածր է, չէ՞։ Մեզ կանչել էին այնտեղ, ահագին տեղեր կար, տուֆը պլոկված էր, էլի, թափում էր։ Պատերից։ Պատերից, հա, այդ Մարիոտում։ Իսկ այդ շատ դժվար է այդ ռեստավրացիա անելը։ Բայց այդտեղ օրինակ չկա։ Այս շենքը ամենագեղեցիկն է, չգիտեմ։ Պատկերացնում ես, որ այս շենքից Արարատներ է Երևան, ինչ հավես էր։ Դե գնանք, գնանք են կուբը պարզենք, այդ ինչ է։ Այդ քո ասած կուբը, որ չլիներ, հա, ավելի շանսերը չէին մեծանա Արարատներն տեսնելու։ Չէ, Արարատին գիտես ով հագեց առաջինը։ Են Ռուսիայի դեմ են միլիմետրովկա, որ ասում են, այդ շենքը փակեց։ Ահա, դու իսկ այս շենքի հետևը նայ, հա։ Հա, մի կողմից լավ եղավ, այն տափակ շենքը չի Երևում։ Այս մեկն է Երևում գոնե։ Ո՞նց նորից ներս են գնում։ Հա։ Բասեցիր, այն կողմից ենք նայում։ Չէ, ստեղից գնանք, դուրս գանք այն փողոց, էլի, Տիգրան մեջ դուրս գանք։ Միտեղից դուրս կգանք, էլի։ Բացել են, որ արդյոք բացան։ Կակրս գնանք պարզենք։ Էս աստեղից էլ մուտք ունի այդ։ Բայց հետաքրքիր է, Իրան ավտոբուսով, հա՞։ Ավտոբուսով գնում ես Իրան։ Էս վերջերս, այսինքն վերջերս ո՞րն այս շաբաթը, Իրանական կոնֆետներ, այն որ դու ուզում ես։ Այդ ինչ մի բաներ ու։ Կոնի նման, ես չի տեսա Իրանական։ Լավ էլի, անա, այդ են մութ տարիներին ինչ կար, չկար, սաղ Իրանական էր, ինչ որ ուտում էինք, վաֆլիները, պիչենիները, այդ թվում նաև կոնֆետները։ Կոնֆետ չի տեսա։ Ինչ կոնֆետ ես։ Եկա ես կոնֆետի շմանայ։ Իմ վերջի կոնֆետը, որ տպավորվել է հիշողությանս մեջ, Բելլեչկա Կարակում մեկել նուկա ատնիմի պիտուշոկ, սախտենց կանֆետներ եմ հիշում, հրանց հետո էլ ոչ մի կանֆետ չեմ հիշում։ Մոսկովսկի, մոսկովյան կանֆետները չես հիշում։ Չէ, չեմ հիշում։ Բաբայևսկի ֆաբրիկան, Կրասնի Օկտյոբր, ստեղ էլ գլոս։ Անայդ, պարզվեց, ինչ կլնի սա, ոնց ես կարծում, գլոսը։ Տակը գրած է, բայց ես չեմ տեսնում։ Իս ես տեսա արդեն։ Ինչ ա։ Նորմալ լեզով ասած Վարսավիրանոց։ Beauty space, բայց ինչ գեղեցիկ են արել, չէ՞։ Դեպա։ Ահա։ Ում շենքն է, գիտես, անընդհատ ինչ-որ։ Չի բաստեղ չէ դիգանց օֆիսը։ Ում օֆիսը։ Քոչարանի։ Հա։ Դե հա ինչ, քաղաքի կեսը Քոչարանին է։ Սա Մակի շենքը չի։ Հա, Մակի շենքն է։ Ժողովուրդը ստեղ էր հավաքվում։ Ճիշտ է, մենք մի անգամ եկանք, հա, ժողովուրդը հավաքված։ Մայրեր է, մեծամասության։ Հավատով լցված։ Դեր հույս ունեին։ Այն էլ է բիզնես ցենտր, այդ մեր ծանոթն է, չէ՞։ Հա, մենք սա Ֆրունզիկ Մկրտչյան, չէ՞, փողոց դուրս կգանք։ Հա, դրա տերերը իմիջալից հետաքրքիր երիտասարդներ են, ոնց ասեմ, դուխով Պարսկաստանից եկան ու հաստատ որոշած, որ մնալու են Երևանում ապրեն։ Երկուսն էլ հայ էին, հայերն էլ գիտեին բավականին լավ,
Ու տենց էլ հիմա արդեն երեխեքը մեկը ռիտետ էր սովորում։ Դե հա, բա իրենք արդեն լրիվ Երևանցի է, հա, քաղորներ։ Լրիվ Երևանցիներ են դարել։ Որ նոր եկան, ես զարմացա, ասեցի, սենց դուխով։ Քանի տարի կլինի արդեն, 20 տարուց ավել է երևի ստեղ են։ Հա։ Ապուրներ, խավարտներ, աղցաններ, խորովածի տեսականի, են ինչա, թաթայիր փիդե, հետ ինչ կլնի անետ, չէ։ Փիդե, թե փիդե։ Ֆադա, սաղ թարս կարթացի, ֆաթայիր փիդե, աջարական գիտենք, լահմաջուն գիտենք, սենդվիչները պարզա, պիցան գիտենք, խավարտները չգիտեմ, Մեկել Ֆաթայիր փիդե։ Ֆաթայիր փիդե։ Առաքում էլ կա ու համեղ եւ մաչելի է։ Հավացի համարներն են գրված։ Այո, գնացինք։ Հայատի մեջ է մտնում փաստորեն։ Ստեղ մի անգամ էս ծակերը մտել ենք, ան այդ նոր հիշեցի։ Հիմա իհարկե չենք մտնի։ Ստեղից դուրս գանք։ Այս շենքը չի մացանք, է։ Կարող ենք ոմից ցուցանակ կա։ Բայց ինձ թվում է սա վերջացրած չի, տես հլա ցանկապատած։ Չէ, վերջացրած չի, ցանկապատած է։ Կարող է իմանալ ինչ առնելու։ Էս տեղական էլի հյուրանոց է։ Էլի հյուրանոց է։ Իսկան տեղական, եթե չփոշմանեն։ Չփոշմանեն։ Շնորհակալություն։ Դե արդեն պարզ է, եթե հյուրանոց չլինի, բիզնես կենտրոն կլինի, էլի։ Ուրիշ ինչ, ես իմիջալուս դուրս են գալիս Մհեր Մկրտչյան փողոց։ Ես ասեցի, չէ։ Հա, ասեցիր։ Դե ես որ խոսում եմ են բանի նման, գլուխար էր են ցիտը, որ ինքը երկում այլ բան չի լսում։ Այդ վաղտ էլ գալի որսորդները շատ հեշտ բռնում են, գիտես, չէ։ Չի դիտե այդ վերջը։ Այդտենց, հա, իրան կորցրած ինքնամորած բանը անում, էքի մոտ էլի, էքի մոտ իրան ցույց է տալի, այդ րոպեին կարազգաս ձեռով եկալ ես հանգիստ։ Այս գեղեցիկա, ես իմացանք, պատմեցինք ձեզ։ Ներսել ենք, չէ՞ մտել, հա, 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 մտանք, բակը գնացինք։ Բակը գնացինք, ես մի հատ հլեն կոմից նայենք կարող ցուցանակ լինի։ Բայց լավ է, տես փողոցը լենքը մնա էլի, գծով են արը։ Հենց առաջ մառաջ չեն եկե։ Լավ, մի հատ էլ ստեղից նայենք են որտեղից եկանք։ Եսա։ Երևանի հյուրանոցն է առաջվա, սա չեն քանդել, ուղղակի երեսապատել են, ինչքան ես հիշում եմ։ Նսել Մհեր Մկրտչյան փողոց, որը հետո դառնում է, ի՞նչ է դառնում, անայ ջան, ի՞նչ փողոց։ Հա, չէ, ուղիղ որ շարնակում, ուղիղ շարնակում անայդ։ Ես միտացում էի կտրողը, ի՞նչ։ Չէ, կտրողը Տիգրան Մեծնա, բայց ուղիղ շարնակում է, ի՞նչ փողոց է։ Մելիկադամյան։ Լավ էլ անայդ, ի՞նչ Մելիկադամյան։ Հետո այդ վերնիսաժն է, բաննա։ Վերնիսաժը աչ պետք է թեքվես, արմեն։ Ոչ մի տեղ չես թեքվում, այն այն վերևը, որ երևում է։ Այդ Թուֆիկյանից գմբետն է։ Լեզվիս ծայրին է։ Այ էսա, Թուֆիկյանից գմբետը։ Դե էլ մի տանջի, ասա ինչ փողոց է։ Ալավերջան։ Հանրապետության։ Այո։ Բայց մերոնցից ինչ պահանջենք, եթե քումոց սենց է։ Ելնում է էլի դեքի։ Մոմենտ զատմինի։ Լավ, ընդունենք տենց մի մոմենտ եղավ։ Ես էլ Ֆրունզիկ Մկրտչյան գնում է դեպի այգի, չէ՞, անգլական է հիմա կոչվում։ Ես ինչ հայմար սաղ թազա շենքերի մոտ դրել են ֆեմոնտ։ Փոխանակ գրեն ինչ է կառուցվում։ Լավ, գնացինք։ Արի սենց գնա։ Ոնց ուզես, անայ ջան։ Ստեր ինչու շատ է, տես բանը։
Ինչը? Սիրիական լեզու, պարսկական լեզու, ինչը? Փարսյան, հա։ Ռեստորան։ Հա, ճիշտ ես ասում։ Դե կարող այդ մեր ծանոթներն էլ դրա համար են ստեղ բան արել։ Կարող այն վաղ վաղտին ինչ որ թաղամաս է հետ պիսի։ Չէ, երկարացնեմ այդ պատմությունը։ Սաղս պետք է սկսենք ջղայնանալ, բորբոքվել։ Ես ինչը։ Հա, էլի ավիատոմսեր, ինչ որ տենց բաներ է։ Հետաքրքիր չի, Բաքը ափսոս մտել ենք, կարելի էր մտնել։ Հա։ Հա, ճիշտ է, ես որտեղ չէ, բայց ճիշտ է, ինչ որ ճաշ չի երևում առանձնապես։ Էդ ինչ ռեստորան է, մի հատ աղջիկ էր նստած։ Ինչ է, Զաթար թե Զաթար, չեմ հասկանում, էդ ինչ տարա առաջին։ Չէ գիտեմ։ Այս շրիֆտը ինչ վատն է, էլի մեկ-մեկ լինում, չէ։ Տառերը չես հասկանում ինչ է, վայ բավարթերը։ Անայ ջան, տառը եթե չես հիշում, շրիֆտի վրա արի շառը չգցենք, էլի։ Չէ, դե ես այն կլասիկ շրիֆտով կտարբերեմ, բայց ես։ Մի րոպե, ստեղ էլ ա գրած Հանրապետության փողոց։ Բայց այդ ո՞նց։ Լայս բարձին։ Այն այդ սպասի փողոցի անունը չենք իմանում, դու վարդը։ Հա, ես խի շարժեցի, չի կարում ֆոկուս բռնի վրեն։ Բայց ես Հանրապետության ինչ որ դիլքոր գցեց։ Այն մասը հաստատ Մհեր Մկրտչյանն է։ Երևի ընդեղից է դառնում Մհեր Մկրտչյանը։ Կամ էլ հին ցուցանակը, վայ բարեզ ես։ Ասում ես ես ինչ տարա։ Զ։ Դե ուրեմն Զաթար։ Վայ ինչ էիր ասում։ Վատ շրիֆտ է, ես իմ ինչա։ Ստեղ ժամանակին առել են, սարքել են, հետո գցե գնացել են։ Լավ, ստեղ սենց բուտկեք, ինչ որ անկապ փողոցի մեջտեղը։ Ես տուպոյ բուտկեքի ոճը մի օր վերանալու է իհարկե, մենակ հարցը երբ է վերանալու։ Ես մեկը արդեն ոնց որ վերանում է։ Հա, ինքնա ոչնչացման ա դիմել։ Ես հետ պատկերացնում եք, ասես փողոցը նորմալ, մեկ էլ մեջտեղը չգիտեմ քիչ ասես մի հատ բան տնգած։ Ես էլ նախկին կինո Երևանը վերած բերեցին, սենց աբլիցով կարբան արեցին, իմ էլ չգիտեն ինչ անեն։ Բայց շատ քիչ էինք, չէ՞, մենք կինո Երևանը գյուզալ շենքը։ Հա, ստեղ ինչ էին ցույց տալի, դոկումենտալ մեծ մասը, թե ինչ։ Ես չեմ հիշում, ինչ ֆուտբոլ է։ Ինձ մենակ այդ ֆուտբոլն ա տպավորվել, ճիշտ ասած։ Այդ 66 թվի Անգլիայի չեմպիոնատի լավ ֆիլմ էր, շատ անգլական բերեցին։ Սաղ քաղաքով իրար ծեծեցին տոմս առնելու համար։ Ես էլ առաջի Հանրապետության շենքը։ Այո։ Վարչական, հա, ինչ որ շենք, կառավարության շենքը։ Այսքան էր ինքը, ասես նորմալ շենք էր։ Ես ուզում եմ մենակ հասկանամ, այդ արխիտեկտորը ոնց է, ճարտարապետը։ Ճարտարապետը։ Դալտոնիկերի չէ, այդ գոնը սև անում է, չար է։ Այդ վաշե շենքին պետի ձերծ չտային, դրանից հետո ինչ անեին, սաղ վատ էր։ Սպիտակը շատ-շատ վատ է, ոչ թե։ Ամենատխուրը, որ այդ այն ա Մելիք Ադամյան անը, այդ որ ասում էիր։ Ինձ կողք էին, ես էլ կարնայց։ Ամենատխուրը, որ Մելիք Ադամյանով ինչքան անցնում են, կտե գրածա վարձով տրվում են ինչ-որ բաներ։ Լավ, բայց մի քիչ օպերայի նման ա դառել։ Գնացինք։ Ես էլ Տիգրան մեծն արդեն։ Ես Տիգրան մեծն էլ ա, են ձկան խանութի մոտի նման են հատվածը, որ կա ձեր տան մոտ։ Հա, էլի նույն ձևի տխուր ա։
Ես կինո Երևանը ասենց փչացրեցին ու հետո դե շարունակեցին։ Առաջ վերեցին։ Բացի այս խանութներից, այդ ամբողջ փողոցը առևտուր է այստեղ։ Հա։ Փողը հենց Մայթի վրա։ Ու ինչ որ սաղն հենց էժան գներ են, չէ՞ մի տեսակ։ Երևի ինչ որ չինական բան, հա՞ մեծ մասը։ Где вы находитесь? Կուրկուլակնելը մի տեսակ թնթի։ Ստեղի ջուրը լավն էր, ես հիշում եմ։ Հա՞։ Բավսը շիտ ես թափում ա։ Արդեն նկարեցել չեմ գա, չեմ անդրադառնա։ Այդ իրանական կոնֆետները այսինքն բանով էին բաժակով։ Սենց։ Հա, ես մի հատ կերա տունը, ճիշտ է, այդ էր, հա։ Հա, դա է։ Դուս լաշես Անայդանես ինչ առել։ Օծանելիք։ Ես ինչ որ սեփական կյանքով ապրող փողոց է։ Ես դիմացի Մայթում ինչ որ հետագիր շենքեր կային մի քանի հատ, որ նայում ենք, ասում ենք մի բան կարելի է անել երևի։ Ես ինչ են արես, երկրորդ հարկը նոր են կառուցել։ Որը։ Սա կա՞ էս երկրորդ հարկը, այս շենքը։ Այս ինչ փնթի բան ա։ Չեմ անում։ Ես չեմ հիշում ես մասին։ Ճիշտ ասած, հա, նոր կառուցած պես կունի։ Նիսկ չեն էլ սվաղ է պատերում։ Ե այդ բանն էլ չէ տենց օդում մնաց կախված, այդ Ֆիրդուսնոցի տեղը պետք է ինչ-որ բան սարքեին, ուրեմն։ Հա, շատ մեծ։ Ստեղից էր, չէ՞, մուտքը Ֆիրդուսնոց։ Շատ մեծ, դու այդտեղ քո հեռախոսը, չէ՞, գողացան առաջ եղած։ Էլ մի ասա։ Նոքյան շատ բան վտանգավոր տեղ է, ես միշտ բախվացել եմ, երբեք չեմ մտել։ Շատ են էլ ես գողերը։ Ինչա։ Անի շոփ, հա։ Չգիտեմ, բայց ես անքանա առաջ եկել արդեն։ Անցնելու տեղ էլ չի թողել։ Ես մրցում են էլի, ով ավելի նագլի կարալնի։ Այս առաջի սիթիներից մեկն էր իմիջալոց, այս մեկը։ Մենք մտել ենք, հիշում ես։ Հա, ճիշտ է, մենք մի անգամ ստեղ նենց կոնյակները բանը։ Հա, ստեղ շատ նենց մանրակրկիտ ման էինք եկել։ Նա ես նեղացավ, արդեն ես անջատ եմ, այս սաղին խանգարում եմ։ Նոր տարվա մանդարին պետ չի անայդ։ Նոր տարի մի հիշացվի։ Ես ասեցի ու չանջատեցի, հա, պաստորին։ Էստեղ էլ մի մարդ էր, որ բան էր, կաղամբն էր շնկաված անում։ Հա, հա, անայդ, հիշում եմ։ Այո, ես ինչ գույնավոր, սիրուն։ Մայթի վրա։ Գունավոր։ Ես որ տեղեցին ես ինձ բերել, պրվել։ Լավ է էլի, Մայթը սիրունացրել են։
Եկավ փագեց անպայման, ինչ էի ուզում նկարի։ Մերքերը։ Այս էս լավ երեխեք են։ Կալորիկ, թմբլիկ։ Այտերդ խնձորիկ։ Ստեղ մի քիչ ոնց որ լենացավ, բայց հիմա ինձնեցին բրդում ստեղ։ Գնդակի նման, առաջ մեկ առ դեմից։ Դուբայ շոփ։ Հա։ Պես բաներ կա։ Ստեղ մի քիչ ուզում էր լենանար են, էլ սենց ծակեր են արել։ Հա, այս Գրանդ Քենզինն է այնտեղ մտել։ Բարոչ աստիճաններով, չէ՞ Գրանդ Քենզինը։ Էս է, էլի աստիճաններով։ Չէ, վերևը սենց, չէ՞։ Ստեղ չէ, ստեղ սենց է, էս էլ մենք ենք արել, որ սա չտան Գրանդ Քենզի մտողները։ Գոլանա։ Չէ, մարդ։ Գոլան արդեն չկար այդ վաղթ։ Հա, այս շենքներ, հա, երևի լավներ։ Տեսքը բաբուսյայի շենքը։ Հա, ճիշտ է։ Քո բաբուսյայի։ Այն կողմերից եկան։ Ուղղակի դենց մականուն ուներ բաբուսյա։ Մեծ 100 տարեկան։ Բայց ձեզ ի՞նչ էր գալի։ Էդ գիտես ով էր, Հա, այդ ինչ որ երկար է սկսեց իրանայից։ Լալա Ծուծյան են, Լալա Ծուծյան, Ծուծյայի ընկերուն։ Լալա։ Տատիկը։ Այդ անուն ինչ որ վերացել է, մեր հայատում է կար Լալա։ Էլ մոդա չի։ Ես որ վախենում էի բաբուսյայից, շատ։ Վախենալ էր։ Այս էլ սենց ճեղել են շենքը, ապտիկա են դերը։ Դես լավանդան շատ վաղուցար։ Շատ, հա։ Ասենց, լավ անջատեմ մի հատ հանգիստ գնանք առանց մեզ տշելու։ Ես էլ արդեն ոչ ազատվեց մայքը մի քիչ մարդկանց։ Հա, դե մինի։ Այն տենում եք սաղմատիտա։ Չքոնակ, Աստված։ Ես այն աչքերին, որ կսում են այդ մատիտներից է, չէ՞։ Կամ աչքերին, կամ շրթունքներին։ Հա։ Խոսքով նկարելու մատիտներ չեն, հեսա այս մեկը էլի ցած դուխով եկել փակել է։ Ու հասանք։ Ուր հասանք անայդ։ Հասանք Գրիգոր Լուսավորիչն Երևան։ Հա, եկեղեցին։ Ռուսիա։ Դենց է, ինչ է ասում։ Մի րոպե։ Փողոցն ես ասում։ Չէ, ես էս համասարանն եմ ուզում։ Հա։ ՊՄՀ։ Հայ հայկական պետական մանկավարժական համասարան։ Հայաստանի կամ հանրապետության։ Հանրապետական պետակ, չէ, Հայաստանի պետական, չէ, ոնց ասեցիր։ Հայաստանի կամ հայկական, չգիտեմ։ Չէ, հաստատ չգիտեմ։ Մի հատ արի էս բակը մտնենք էլի։ Դուրս եկավ։ Հա, մենք երբեք այստեղ չենք մտել։ Մտնենք Անահիտ ջան։ Բայց ես մտել եմ ոնց որ։ Չգիտեմ, ես չեմ հիշում։ Հիշում ես մեր նահողներից կար Տաուրաս էր ոնց որ։ Էն վերև էն մի դալաններ։ Էդ մենք իրականում։ Երևի ինձ մտել եմ, եկել եմ սենց սաղցուց եմ տվել։ Չէ,ստեղ հաստատ եղել եմ այս մասը։ Այնտեղ գնացել եմ։ Ես ճիշտ ասած ծառերն եմ հիշում։ Ոչ թե Հայաթը։ Ինչ անենք, սենց գնանք։ Թե բավական է քեզ այսքանը։ Իսկ այնտեղից չկան դուրս գալու տեղ, դուրս գալու։ Աստված գիտի։ Էս միլիմետրովքեն է սկսում, էլի դրա բակն արդեն։ Էս է, այդ միլիմետրովքա շենքն է։ Լավ է, ի՞նչ բակ պետք է լինի։ Այն տենում եմ ստեղից, սա այս կողմից մեքենաներ են կանգնած։ Այն կողմն է մի հատ պրախոդա։ Բանջարեղեն միրգ են ծախում են։ Հա, այդ էլ ծախում են։ Դե գնանք, բայց այս մասը լավն է, չէ՞, ու յուտնվի է։ Հա։ Ու ասաց։ Տաքած։ Այս է գրած է։ Դալանից այս մասն էր երևի։ Հա, դալանից հրապուրիչ էր, համաձայն եմ։
Իս մասը արդեն չէ իհարկե։ Գնացինք։ Դե թեցից առա, տեսար դուրը տեկավ էլ։ Ինչ չէ, դեղն էլ կարգին։ Կան ինչ ա մնացի ես ծառը։ Նոյեմբերի արդեն վերջն ա մոտենա։ Հետաքիր ա։ Այս դալանը ոնց կարան փագել են։ Դե այս ռայոնում այնքան գործ կա, որ ավելավա չսկսել անել։ Այս փողոցը կոչվում է Ագաթան գեղոսի, ստեղից մինչև Գրիգոր Լուսավորիչա, Տիգրան Մեծին միացնում է Գրիգոր Լուսավորիչ փողոցի հետ, կարճ փողոց է շատ, սա նախկին Այրարատ մերոնք ասեցին, Ռասիա կինոթատրոնը, որը հիմա լրիվ առևտրի կենտրոնն է, Տիգրան Մեծն է գնում։ Այս մասը ինչ սարն է, չէ՞։ Քամոտ է էլ։ Բացալ քամին է էլ։ Այստեղ ահագին մեծ հրապարակ է ստացվել պաստորին։ Այնտեղ Գրիբոյեդովն է։ Մարգարիտայի մանկության տեղերը։ Մարգարիտայի մանկության Լունա պարկը։ Չկար է ուրիշ, սա ամենահայտնի ատրակցիոն է։ Հետո երկու շաբաթ փող հավաքեցինք, եկանք էս բուրգերը։ Այն ժամանակ էլ շատ թանկ տեղեր էին էս բուրգերանոցը, Քվին բուրգ, ոնց որ, էս մանկավարժականը հայեր, ասենց, ու այն կողմ Խանջան փողոցն է սկսվում։ Իսկ մենք հլը որ մի քիչ էլ Ագաթան գեղոսով գնանք։ Այս մանր վարդերը ինչ որ լավ ման դուս եկավ, չէ՞։ Հա, անես լավ։ Լավ էլ երես։ Չես մակյաս մեկնու դեսմել է։ Չէ, ավելավա երաշտություն միացնենք, հանստի գլուշից իլը հանեն։ Մենք բերեցինք ինչ լավ բացվեցին, չէ՞։ Հա, հետ գալուց առնենք։ Անպայման։ Ես ասեցի սյուրպրիզ պահեմ, այն էլ դու բարձրաձայնեցիր, չստացվեց։ Ես որ դժվար գործ ենք բռնել, անա այդպես փողոցները։ Երկար ճանապարհ է։ Ու օգնացուցիչ, որտեղ անընդհատ բրդվում են։ Այստեղի հայտնի գաստրոնոմն եմ հիշում։ Հա, ինչ որ երկար, չէ՞։ Հա։ Ես առաջարկում եմ անա այդտեղ հրաժեշտ ավարտենք։ Մի օր որ հավես ունենանք, կգանք ստեղից կշարունակենք դեպի Կրկես։ Հա, կարելի է, մի հատ էս լավ խաղողը ցույց տամ։ Ինչ լավ տիպ է, հլնայի։ Հետաքրքիր է, չէ՞։ Ինչ է դուրս եկել էս։ Այ ոնց է փողոցը, բարձր ես։ Հլը տես այդ։ Արմատը ընդեղ է, հա։ Հա, ընդեղ դուրս է եկել։ Իջել է, փողոցը փագել է։ Ոսենց բարձացել է։ Ես լրիվ արվեստի գործ է։ Այ գազի խողովակները գոնե սենց սարկեին էլի, չէ՞։ Անայդ, բայց նայ, այնտեղ նորմալ աճում են այդ խաղողները։ Ես մեկն ամենակ։ Հա, հետաքրքիր է։ Դե լավ, ես խաղողի կողքն էլ ինչ էիր ասում։ Ասում, լավ նստելու տեղ։ Եստեղ լավ նստելու տեղ։ Հա, ստեն են ծաղմկոտ է։ Ահա, արդեն թռնում են, կանգնում են խաղողի վրա։ Դե նստի այնտեղ, հրաժեշտ ուր։ Գորշուն ես այն այդ կեղտոտ կլնի։ Բայց հետաքրքիր է ֆակտուրան, էլ նայ։ Ես սպիտակով եմ, հա։ Դա դուն սպիտակ, հագինած սպիտակ,
Են ի՞նչ է, Երևանի Խաչապուրի է, տենց բան կա, Երևույթ կա է ձևի։ Սա Երևի սրկում է, որտեղ մաղում է։ Հա, մի խոսքով նստելու միտքը դուրը տեկավ։ Երևի հենվելու ուղղակի ոչ թե նստելու։ Հայր ջան, լավ մնաք։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Վերջը նստեցիր, հա։ Ասենց Անահիտ խաղողի հետ։ Լավն էր։ Առողջություն։ Միշտ առողջ։ Այո, աշխատեք լավ դրամատրություն ունենալ։ Գիտես այդ այն բիսմերջա ոնց է այրեն։ Անմահություն։ Հա, այդ անմահություն բանը ստից բան է, ես դրա կողմնակից չեմ ու ես չեմ ուզում։ Բայց մինչև մահը առողջ լինել լավ խնդիր է, էլի մարդկությունը այտենց խնդիր դնի։ Երկու խնդիր, մեկ որ մարդը մինչև մահը առողջ լինի, մեկ էլ որ ոչ մի հատ պատերազմ չլինի։ Միթե սախ աշխարհի ժողովուրդը, որ այդ դնի գերխնդիր չի կարա լուծի։ Կան մարդիկ կան լրիվ ու հակառակ ձևի մտածում, ընկերևները, այո։ Չեն հակառակ մտածում, տենաս։ Իսկ կան անտարբեր մարդիկ, մինչև իրանց չի վերաբերվում։ Հարսուս։ Ինչ լավն է։ Այն մինչև իրանց չի վերաբերվում, չեն մտածում դրա մասին։ Կարելի է օրինակ պատերազմների տեղը անել։ Եթե վեճեր կան, սպորտային ինչ-որ մակը մշակի, սպորտային մրցումների մի քանի տեսակ, ասենք 10 տեսակ, 20 տեսակ, ինքդ ընտրում ես, որ տեսակով ես ուզում մրցես։ Օրինակ մենք Ադրբեջանի հետ մրցում ենք սպորտային, ով հաղթեց, այն էլ վերակալում տարածքները։ Վաճառող չկա։ Լավոշ չկա, հեսա կգտնենք։ Չէ, Հայր ջան, անջատեցի, մենք զբաղվենք վարդերի գործով։ Բայց սրանք թանկ են, որտեվ կենտրոնում ավելի թանկ կլինի։ Թանկ կառնենք։ Հա, բան կանենք, բազար կանենք։ Ինչ արժի էս վարդը։ 4000։ Ինչ է։ Փունջը 4000։ Փունջը 4000։ Մի հատ փունջը չեք ծուստ, հա։ Հա, իշկապես թանկ էր, անա այդ դու մի բան գիտեիր։ Իսկ նրանք, այս սրանք 300։ Փունջը արի արին կարմինները դունին երեք, չնայած սա էլ ինձ դուր գալիս։ Դե լավ, արի սա վերցնենք, էլ ինչ, տվեք լավ մի հատ։ Կարմինն էլ ցույց տայեք, էլի։ Իսկ այդ 4-ը ինչքան կարա կիջնեք։ Չեք կարա, հա։ Չէ, դուք ինձ պահեցիք, որ չի երևում փունջը։ Դե ծակում ան, դե չի կարող պահի։ Սա կարճ է ուղղակի, փոչիկները դրա համար, հա։ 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 Իսկ սա թարմ չի։ Երկար ամուն չի։ Համարա չի։ Չէ, թարմությունն ենք հարցնում։ Թարմության մասին։ Երկուսն է թարմը։ Հա։ Ես մեկն ա ոնց որ ամենալավը, հա, ինչ որ աչքի ընկնողը։ Հա։ Իրանք մի հատ բացվում են։ Մենք այն բանից քանիսով առանք դպրոցի դիմացը։ 2000։ 2000։ 2000-ում ենք առանք։ Ես նույնիս չէր։ Չէ, դե մի քիչ երկար է փոչերը, վերջ։ Ու վերջ։ Հա, պաստորեն մենք ստանում ենք։ Մենք սրանցից ենք առել, պաստորեն։ Հա, երևի մի 15 օր առաջ է։ Հա։ Ինչ են անում։ Ջերմոցները ինչ են անում։ Հա, տակացնում են, թանգանում է, հա։ Հա։ Բայց լավ է, ցտակերը դեռ դեռ։
Էշտ կմտնի։ Նա բազայի մեջ, երկրորդ ընտակերը, որ ես կտրտում եմ, միշտ ձերքերս փոխում։ Ես այնքան կտրտի կդառնա 3000 անոց, անհետ։ Դե վերջ, այո ջան։ Ես այն սաբաճկան եք, հիշեք փոքր վաղտ, որ այդ սաբաճկան հետ, ես սրա համար միացրեցի, ես ասում եմ, ոնց էր կոչվում անհետ։ Ալիգարխ։ Չէ, չէ։ Խրիզանտեմա։ Սա խրիզանտեմա է, հայեր, ասես փոքր։ Այդտենց սորտ է, ալիգարխա կոչվում։ Ու հայերը անունը դրել են ալիգարխ խրիզանտեմ։ Հələ մի հատ այդ ալիգարխի ուրա գնաց դա չի բերի։ Մի հատ դրա գինը արցնենք։ Էս ալիգարխը ինչ արժի։ Փունջը 1000։ Ահա, բայց ես ճիշտ ասեցի, էլի որ դուրս չի գալի։ Դու էլ ասում ես նայած մարդ։ Մի րոպե, բայց մեկը մեծ է փունջը, մեկը փոքր։ Չէ, բացել են տենց է։ Հա։ Էս թղթից։ Հա։ Ալիգարխ։ Չեն իհարկե։ Ինչո՞ւ էս անթարամետ էս կունի։ Ձեր բարխտնի ինչո՞ւ բանում։ Որ իմացան քրիզանտեմա է, սկսեց մի քիչ դուրս գալ, բայց առաջի հայացքից։ Սա մեծանում է, դառնում է իսկական քրիզանտեմա, չէ՞։ Չէ։ Դելա մեր քունջը գնացինք, լավ, շատ մնացինք։ Այսքան որ մնացինք, մի հատ էլ անայդ բռնի քեզ վարդերի հետ ճուստամ ու վերջանանք։ Ահա, հենց ասես ստացվեց ինքնա քեզ համար առը։ Ակա։ Բայց ինչ լավ տրամադրություններս բարձացրեցին, չէ՞, այս վարդերը, հետաքրքիր է արդեն։ Շնորհակալություն քեզ, Արմեն ջան։ Այո, վանայք։ Քեզ առնում եմ, ոնց էլ ինձ առնեմ։ Արդեն այս փողոցն էլ այդքան անդուր չի, չէ՞, սաղ փոխվեց մի տեսակ գույները։ Ճանապարհ կտա գոր խնդրենք։ Իհարկե, համեցեք։ Ես մենք էլ ենք խանգարում։ Լավ, անհայտ, նամուսն էլ է լավ բան, պրծանք։ Վերջ, հայեր ջան։